Եկող 2012 թվականը մեր ժողովրդին ցանկանում եմ երջանկություն, առողջություն, մի քիչ էլ համբերություն, ցանկանում եմ բոլորի առողջություն, հաջողություն, երկար կյանք ունենաք։ Քարծրանի շնորհ տալիան։ Ես մաղթում եմ, որ բռնաբարություն չլինի աշխարհում, մաղթում եմ, որ Հայաստանը գամաց-գամաց ինքնալ դառնա մի քիչ ավելի հարուստ երկիր, որ երդասարտությունը չի լքի Հայաստանը։ Ես մաղթում եմ սեր, ամենուն առողջություն, հավատք,